Հարգելի պարոն նախարար, հարգելի գործընկերներ, ողջունում եմ բոլորիդ Հայաստանի Հանրապետությունում։ Նախ ուզում եմ եւ ձեզ եւ մեզ շնորհավորել Կապանում Իրանի գլխավոր հիպատոսության բացման առիթով եւ ուրախ եմ նաեւ, որ այսպիսի պայմաններում իրականացվեց հիպատոսության բացումը։ Կարծում եմ, արտահայտում է այդ քայլը փոխադարձաբար Իրանի Իսլամական Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության մտադրությունները հարաբերությունների զարգացման առումով։ Իհարկե, մեր օրակարգը երկկողմ հարաբերությունների շատ հագեցած է, բայց կարծում եմ նաեւ, որ մենք այդ օրակարգը պետք է ավելի երկարաժամկետ պլանավորման տրամաբանության մեջ դնենք։ Հասկանալիորեն մենք հիմա շատ ենք կենտրոնացած եւ ստիպված ենք ցավոք սրտի ամենօրյա օպերատիվ խնդիրների լուծման վրա կենտրոնանալ, բայց մյուս կողմից ես համոզված եմ, որ այդ խնդիրների նկատմամբ մեր վերաբերմունքը ավելի պրակտիկ կլինի, եթե մենք ամեն ինչին նայենք երկարաժամկետ կտրվածքով։ Եվ ուրախ եմ, որ նախագահ Ռայսի հետ մեր խոսակցությունը կարծես ավելի ու ավելի հենց այսպիսի տրամաբանություն ստանում։ Եվս մեկ անգամ ողջունում եմ ձեզ։ Բիսմիլլահիռահմանիռահիմ, խիլի تشکر میکنم جناب علی، به نکات بسیار مهمی اشاره کردید. Հանուն աստծո, շատ շնորհակալ եմ։ Դուք շատ կարևոր հանգամանքների մասին նշեցիք։ دیدار جناب علی و آقای دکتر رئیسی در نیویورک شامل مطالب و توافقات بسیار مهمی بود. Ձեր եւ դոկտոր Ռեյսի հանդիպումը Նյու Յորքում իր մեջ պարունակում էր շատ կարևոր հարցեր եւ ինչպես նաեւ համաձայնեցումներ։ Համելե պայամհայի գերմ ու սալամհայի սամիմանի ռեյս ժումուրի կեշվերամ խդմտը ջանավալի հասնամ։ Թուլ տվեք փոխանցել իմ երկրի նախագահի ջերմ եւ ողջունները ձեզ։ Այ ռեյս ժումուր از من خواستن که بار دیگه دعوت رسمی ایشون از جناب علی برای سفر به تهران رو مورد تاکید قرار بدم. دکتر رئیسین ինձ խնդրել է ձեզ փոխանցել եւս մեկ անգամ ընդգծել իր հրավերը ձեր Թեհրան կատարվելի կայցի համար։ جناب آقای پاشینیان، ما برای رابطه با همسایگان به ویژه ارمنستان اهمیت ویژه‌ای قائل هستیم. Մեծարկու պարոն Փաշինյան, մենք շատ կարևորում ենք մեր հարևան պետությունների հետ հարաբերությունները, հատկապես Հայաստանի Հանրապետության հետ։ من و همکارانم مکلف شده ایم که در این سفر با همکار خوبم جناب آقای میزوریان در خصوص ترسیم نقشه راه بلند مدت همکاری های دو کشور با هم توافق داشته باشیم. Իհարկե, այսօր ես եւ իմ գործընկերները Հայաստան ենք այցելել, որպեսի մեծարկո պարոն Արարատ Միրզոյանի հետ մենք այն երկարաժամկետ կտրվածքով երկու երկրների համար սահմանենք մեր ճանապարհային քարտեզը։